Արցախը մենք ենք։ Մենք ենք։ Արցախը մենք ենք, վանկարկումներով են մեկնարկում Ստեփանակերտի վերածննդի եւ Երևանի ազատության հրապարակներում համաժամանակի հանրահավաքները։ Հաջորդի ներգնարն են վերածննդի հրապարակում Հայաստանի Հանրապետության, իսկ ազատության հրապարակում Արցախի։ Օրդնության խոսքով Երևանից հավաքվածներին է դիմում Արցախի հոգևոր առաջնորդը։ Սիրելի հայրենակիցներ, ի Հայաստան, Արցախ եւ իսպյուրս աշխարհի Թոթափենք մեզանից անտարբերության կործանարար չարիքը, ոտքի ելնենք ազգովի և կանգնենք Արցախի կողքին, օրհնյալ է մեր ուղին, որևէտև Աստված մեզ հետ է, և եթե Աստված մեզ հետ է, ով կարող է մեզ դեմ լինել։ Արցախի ազատության համար պայքարող քաղաքացիներին տեսաուղերձով դիմել է նաև Մեծի տանն Կիլիկիո կաթողիկոս Արամ Արաչինը։ Արդեն որ երրորդ անգամ հազարավոր մարդիկ հավաքվել են հրապարակում աշխարհին արցախցիների ձայնը լսելի դարձնելու համար։ Դիմում են համայն հայությանն ու ասում, որ Արցախն առավել շատ իրենց կարիքն ունի։ Միավորվել անկախ բոլոր տեսակի ներկուսակցական և քաղաքական տարաձայնություններից օրակարգում Արցախի հարցն է։ 88-ին մենք այստեղ մի կտոր հաց էինք իրար հետ կիսում, ծանոթ թե անծանոթ, հավատում էինք մեկս մյուսին, ծանոթ թե անծանոթ, ոգևորում էինք իրար, ծանոթ թե անծանոթ, մեկ ընտանիք, մեկ ազգ, մեկ ոգի, խիզախության, ըմբոստության իսկական հայի մեկ մարմնացում, ու այս հայի մեկ մարմնացումը պիտի միշտ ապրի Արցախում։ Երևանի ազատության հրապարակից հավաքի մասնակիցներին դիմել է Տիգրանակերտի արշավախմբի ղեկավար պատմաբան Հնագետ Համլետ Պետրոսյանը։ Այս ընթացքում Արցախի խնդրի կարգավորման նպատակով ինքը խոսել է աշխարհի իր բոլոր գործընկերների հետ ու հասկացել՝ մեր խնդիրների լուծումները մենք պետք է գտնենք։ Ես Տիգրանի քաղաքն եմ գտել, եւ Տիգրանի քաղաքը ինձ ինչ որ բան է սովորեցրել։ Ով գիտի Տիգրանի պատմությունը, գիտի նրա բարձրանալը, գիտի նրա անկումը, գիտի նրա իմաստնությունը։ Եկեք այսօր մի քիչ մտածենք, բաղը ինչ պիտի անենք։ Ստեփանակերտի վերածննդի և Երևանի ազատության հրապարակներում հուլիսի 25-ին բոլորը միասին Արցախ ու Հայաստան էին վանկարկում։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստը համոզված է, աշխարհում չկա մի իրավիճակ, որից դուրս գալու ելք չգտնվի, կարևորը պարտության հետ չհամակերպելն է։ Եթե այսօր մենք ուշքի չգանք, Աստված մի հարասե կործնենք Արցախը, վաղը ցույց ենք անելու Սյունիքի համար, մյուս օրը ցույց ենք անելու Տավուշի համար, և հետո երջանիկ օպերայի սրճարաններում քեֆ ենք անելու, որովհետև Երևանը Հայաստան է և վերջ, ուշքի եկեք, ոտի կանգնեք, սպանեք ձեր միջի ստրուկին։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանն ով այսօրերին Հայաստանի Հանրապետությունում գործող դեսպանատների առջև արցախցիների հետ միասին ներկայացնում է Արցախում ստեղծված իրավիճակը, ազատության հրապարակից մեկ անգամ ևս հիշեցրել է. Արցախի Հանրապետությունը միջազգային իրավական սուբյեկտայնություն ունի ու նաև իրավունք իր ձայնը տեղ հասցնելու։ Ինքնորոշման իրավունքը դա աստվածատուր իրավունք է, և նա չի հակասում միացմանը բոլոր նրանք, ովքեր ուզում են հակադրել ինքնորոշման իրավունքը միացումին, նրանք պարզապես չգիտեն ոչ պատմություն, ոչ իրականություն, ոչ իրավունք։ Դրա համար ևս մեկ անգամ բացեք կյանքի ճանապարհը։ Համաժողովրդական հավաքն ամփոփել է Արցախի Հանրապետության պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը։ Նրա համոզմամբ Արցախում ստեղծված իրավիճակն Արցախից դուրս կամ չի ընկալվում, կամ կան թյուրընկալումներ։ Նախքան բուն ելույթին անցնել նարձագանքել է Երևանից հնչող մեղադրանքներին, թե ինչու Արցախում տեղական արտադրության բանջարեղեն չկա։ 2023 թվականին Արցախի շրջափակման ընթացքում Արցախի ժողովուրդը կազմակերպել է ավելի մեծ ծավալի գյուղատնտեսական աշխատանքներ, քան 2020 թվականի 44-օրյա պատերազմին հաջորդած երկու տարիներին։ Այդ ամենը կատարվել է ադրբեջանական զինված ուժերի կրակի տակ և մեր քաղաքացիների կյանքի ու մահվան գնով։ Մեր աշխատանքի արդյունքն է, որ ավելի քան 40 օր ապրելով լիակատար շրջափակման պայմաններում Արցախի ժողովուրդը կարողանում է գտնել որոշակի սնունդ սովի չմատնվելու համար։
Պետական նախարարն իրավիճակն է գնահատում։ Միջազգային հանրության պասիվությունն ու Հայաստանի Հանրապետության զիջողականությունը լրատուսիչ խթան հանդիսացան եւ հրախուսեցին Ադրբեջանին դիմելու ավելի կոշտ ու ծայրահեղ քայլերի։ Գուրգեն Ներսիսյանը հիշեցրել է, Արցախի ժողովրդի շահերի պաշտպանն ու այդ շահերը միջազգային հարթակներում ներկայացնողը Հայաստանի Հանրապետությունն ու աշխարհասփյուր հայությունն են։ Պահանջում ենք Հայաստանի Հանրապետությունից հրաժարվել Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու մտահղացումից և հարաբերությունների քաղաքական կարգավորման նման մոտեցումից։ Այդ մոտեցումը ունակ չէ ապահովելու տարածաշրջանում խաղաղությունը և Արցախի ժողովրդի անվտանգ ու արժանապատիվ գոյությունը։ Ավելին, դա չի կարող երաշխավորել նույնիսկ Հայաստանի Հանրապետության գոյությունը, որովհետև թուրք-ադրբեջանական տանդեմի խնդիրը ոչ թե Արցախն է, այլ ողջ այս ժողովուրդն ու ազգային պետականությունը։ Արցախն ու Արցախի ժողովուրդը ոչ այսօր եւ ոչ էլ վաղը Ադրբեջանի կազմում չեն կարող լինել։ Դա կմահաճույք չէ, այլ Արցախի ժողովրդի գոյության անբացարկելի նախապայման։ Վերածննդի հրապարակից արցախցիների միասնական կարծիքն է աշխարհին փոխանցում պետական նախարարն ու կոչանում Արցախի անվտանգության երաշխավորներին կատարել իրենց պարտականությունները։ Արցախի ժողովրդի ճակատագիրը կարող է որոշվել միայն Արցախի ժողովրդի կողմից։ Որևէ մեկը լիազորված չէ մեր անունից որոշելու մեր ապագան։ Իսկ Արցախի ժողովուրդը, Արցախի խաղաղասեր ժողովուրդը պատրաստ է ստանձնել իր բաժին պատասխանատվությունը այդ հակամարտության կարգավորման գործընթացում։ Արցախը եւ Արցախի ժողովուրդը չեն կարող լինել Ադրբեջանի կազմում։ Անընդունելի է Հայաստանի Հանրապետության կողմից Արցախը եւ Արցախի ժողովրդին Ադրբեջանի կազմում ճանաչելու ցանկացած բանավոր կամ գրավոր հայտարարություն։ Հուլիսի 14-ից մեկնարկած համաժողովրդական շարժումը շարունակվելու է։ Համաժամանակի հավաքի մասնակիցները այդ պայքարից հետ չկանգնելու երդում են տվել Ստեփանակերտի եղբայրական գերեզմանոցում և Հայաստանի զինվորական պանթեոնում հայրենիքի ազատության համար մարտիրոսված հայորդների շիրիմների առջև։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Գասպարյան, Դավիթ Հարությունյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օռ լրատվական։